Ոչ մի տնտեսական ծրագիր, ոչ մի կառավարություն, ոչ մի դրսի օգտություն չի կարող ոտքի կանգնեցնել երկիրը, եթե մեզանից յուրաքանչյուրը տիրոջ և ծառայի պատասխանատվություն չզգա նրա նկատմամբ։ Պատգամավոր Բախշյանը զազբաղեցնի նախագահի տեղակալի աթոռը։ Օգտակար գործողության գործակիցը նախագահության կբարձրացնի։ Պետության մեջ չկա, որ միայն եթե ընտրություններում հաղթել է մեկ կուսակցություն կամ մի շարք կուսակցություններ, մնացածները քաշվում են կողքի։ Ոչ, եւ ընդդիմությունը, եւ դիմությունը, եւ կառավարությունը, եւ ազգային ժողովը, եւ դատական համակարգը, եւ մասսայական ինֆորմացիայի միջոցները, եւ քաղաքացիներս մենք որպես ընտրողներ, մենք ենք ձևավորելու մեր քաղաքացիական հասարակարգը։ Ուղիղ 25 տարի առաջ այսօր ազգային ժողովում տեղի ունեցավ Հայաստանի 3-րդ հանրապետության պատմության թերևս ամենաողբերգական իրադարձություններից մեկը։ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ազգային ժողով կառավարություն հարցու պատասխանի ընթացքում դահլիճի մուտքից գրակահերթ է հնչում նշանակետը վարչապետներ Վազգեն Սարգսյանը։ Վարչապետից բացի սպանվեցին խորհրդարանի նախագահ Կարեն Դեմիրճյանը, խորհրդարանի փոխնախագահներ Յուրի Բախշյանը եւ Ռուբեն Միրոյանը, պատգամավորներ Արմենակ Արմենակյանը, Միքայել Քոթանյանը, Հենրիկ Աբրահամյանը եւ նախարար Լեոնարդ Պետրոսյանը եւս 8 հոգի վիրավորվեց։ Ահա բեկչությունից ժամեր անց Ամեկ Պլյուսին տված հարցազրույցում ոճրագործներից Նաիրի Հունանյանն ասել է, որ վարչապետից բացի մյուսները պատահական զոհեր են։ 2003 թվականի դեկտեմբերին դատարանը Հունանյանին եւ նրա հանցախմբի 5 անդամներին դատապարտեց ցմահ ազատազրկման։ Հանցախմբի եւս 1 անդամ դատապարտվեց 14 տարվա ազատազրկման։